Շարունակելով իր հովաբեդական այցելությունը Բոստոնի մեջ, նորին սուրբոձություն դեր արամարաչին վեապար հայրաբեդը անցնող օրերու ընթացքին յուրահատուկ հանդիպում զրույց ունեցավ Բոստոնի երիտասարդության հետ, շնորհապաշխ այցելություններ շնորեց հայագիտական ուսումնասիրություններ ու ասկայի միության թանգարան մադենատարանին, Ամերիկայի հայկական թանգարանին եւ ասկային ծերանոցին, ինչպես նաեւ Իբադիվ հայրաբեդին կազմակերպվեցավ դասական երաժշտության երեկո։ Երդասարտության հետ հանդիպում զրույցին Փարի Քալստյան խոսք արդասանեց Սուրբ Ստեփանոս Եգեցվո հոգևոր հովիվ Կերաբադիվ դեր հրանց ծայրակույն վարդապետ Թահանյան։ Հանդիպումը գայացավ Եգեցվո մեջ։ Բացման խոսքով հանդես եկավ Նայիրի Բալջյան, որ մեջ բերելով երդասարտության տերագադարության մասին հայրաբեդին մտածումներեն, կարևորեց նոր սերունդին կորձո մասնակցությունը համայնքային կյանքի մեջ։ Հանդիպումը հերթապար վարեցին Նայիրի ու Քնար Քարաֆյանները եւ Անին Ալբանդյանը։ Հայրաբեդը մեկ առ մեկ պատասխանեց երդասարտներուն գոմե իրեն ուղված բոլոր հարցումներուն, որոնք առնչված էին հայության, երդասարտության, Սփյուռքին, Հայաստանին, մեր մշակույթին եւ Եգեցվո կյանքին։ Իր խոսքի մեջ նորին սրբությունը շեշտեց երդասարտության հետ երկխոսություն ունենալու, զայն լսելու եւ հայ կյանքի մեջ ավելիով ներգրավելու անհրաժեշտությունը։ Հանդիպում զրույցի ավարտին վեապար հայրաբեդի հիշեցուց, որ երդասարտներուն դեղը մեր քաղաքներու գյանքին լուսանցքին վրա չէ եւ բե չէ լա, անոնց դեղը մեր գյանքի մայր էջին վրա է։ Հայ երդասարտը առավել քան երբեք բարդավորություն ունի համայնքի եւ եգեացական գյանքի մասնագից դառնալու, ստանցնելով պատասխանատու պաշտոններ։ Այսպիսով անիրասկային ինքնությունը պիտի ձևավորե ու պատգանելիությունը արմատավորե, շեշտեց հայրաբեդը։ Հանդիպումը ավարտեցավ հսկումի արարողութեն են կաված աղոթներու արդասանությամբ ու շարականներու երկեցողությամբ, ապա երդասարտները արամարաչին գաթոեգոսին հետ համախմբվեցան սիրո սեղանի մշուջ։ Իր հովաբեդական այցելության շրջակիցի մեջ նորին սրբությունը այցելեց Բոստոնի հայագիտական ուսումնասիրություններ ու ասկային միության թանգարան մադենատարան, ուր ընդունվեցավ միության տնօրեն Սիլվա Սետրագյանի եւ անձնագազմին գոմե։ Անոնք նորին սրբության ներգայացուցին Գետրոնին առաքելությունը եւ բարձեցին հարաճիգա ծրագիրները։ Վեապար հայրաբեդը իր քնահանդանքը հայտնեց Գետրոնին գոմե դարվող աշխատանքներուն համար եւ կարեւորեց Գաթոեգոսարանի Գիլիգիա Մադենատարանին եւ այս հաստատության միջեւ կորձակցություն ծավալելու անհրաժեշտությունը։ Այս առիթով Գետրոնի քրատարանը ջոխացնելու նպատակով հայրաբեդը միության նվիրեց Գաթոեգոսարանին գոմե լույս ընձայված շարք մը կարեւոր հրադարագություններ։ Աբա վեապար հայրաբեդը այցելեց Ամերիկայի հայկական թանգարան, ուր թիմավորվեցավ թանգարանի վարչության տնօրեն Միշել Կոլիգյանի եւ վարչության անդամներուն գոմե։ Անոնք հագիրջ կերպով ներգայացուցին թանգարանն ու անոր առաքելությունը։ Հայտնենք, որ թանգարանի մեջ կգտնվի Գիլիգիայեն հասած եգեացական ու ասկապատգան իրեր, ինչպես նաեւ Սուրբ Ստեփանոս նախավգային մասունքը։ Վեապար հայրաբեդը քնահատեց տնօրենության բծախնդիր աշխատանքը եւ հաջողություն մաղթեց անոնց բոլոր ծրագիրներուն։ Թանգարաններու այցելու տենան իդ կարամարաչին գաթոեգոս ուղվեցավ ասկային ծերանոց։ Հոն թիմավորվեցավ Գետրոնի դնորեն Ուենդի Սեգրեստի, վարչության ներգայացուցիչ Մանե Ղազարյանի եւ պատասխանատուներու գոմե։ Վեապար հայրաբեդին գլխավորությամբ եւ դարեցներու ներգայությամբ կատարվեցավ դնորդնեկի արարողություն, որուն ավարտին հայրաբեդը բահբանիչ աղորդքով օրհնեց դարեցներն ու անոնց բնակարանը։ Պահպանյա եւ օրհնյա հավատացյալ ժողովուրդս քո։ Այնտեղ հայրաբեդը հատուկ կերպով հանդիպում ունեցավ եւ իր օրհնությունը տվավ հայոց ցեղասպանութենեն վերաբրած Մարի Վարդանյանին։ Ասկային ծերանոց այցելության ավարտին նորին սրբությունը իր հայրական օրհնությունը տվավ Գետրոնի դարեցներուն, դնորենության եւ պատասխանատուներուն, բարձր քնահատելով անոնց նվիրյալ ու ասկային ծառայությունը։ Բոստոնի մեջ կազմակերպվեցավ դասական երաժշտության հատուկ երեգոմը Իբադի վեապար հայրաբեդին։ Նվագախումբը ղեկավարեց Սփրինգֆիլդի հոգևոր հովիվ Արժանբադիվ դեր Պետրոս Ավակ Կահանա Շիթիլյան։ Նվագախումբը մեկնաբանեց միջազգային եւ հայկական դասական գդորներ։ Հանդիսության ավարտին վեապար հայրաբեդը բարձր կնահատեց դեր հայրն ու նվագախումբի անդամները։ Հանդիսությունը ավարտեցավ Գիլիգիա օրհներգի գադարումով ներգաներուն երկակցությամբ։